Եթերում Ստեփան Ավարնն է, քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներով, բարև ձեզ։ Եվ այսպես նոյեմբերի 17-ին նշվեց ուսանողության միջազգային օրը Հայաստանում, տոնի հիմնական նպատակը ուսանողներին ակտիվության մղելն է, իրենց համալսարանական կյանքը հետաքրքիր եւ նոր դարձնելը։ Օրվա կապակցությամբ ուղերձը հղել Ստեփան Ավարնի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը, ուղերձում մասնավորապես ասված է. Սիրելի ուսանողներ, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ ուսանողների միջազգային օրվա կապակցությամբ։ Այսօր Ստեփան Ավարնից բազմաթիվ երիտասարդներ կրթություն են ստանում Հայաստանի այլ քաղաքներում։ Բազմաթիվ են նաև նրանք, ովքեր իրենց սիրելի մասնագիտությունը ստանալու հնարավորություն ունեն տեղի կրթօջախներում։ Ամենակարևորն այն է, որ բոլորը դիտակցեք, որ դուք եք մեր երկրի ապագան ու առավել մեծ ուշադրություն դարձնեք ձեր կյանքի կարևոր այդ փուլին և ջանք չխնայեք լավ մասնագետ դառնալու գործում։ Մեր երկիրը ոչ նավթային պաշարներ, ոչ էլ այլ հարստություններ ունի, ուստի և մեր այցեքարտը մեր գիտելիքն է, որով մշտապես կարողացել ենք աշխարհին ներկայանալ։ Այո, պետք է խոստովանել, որ այսօր երիտասարդների համար աշխատանք գտնելը այդքան էլ հեշտ չէ։ Այսօր մենք ամեն ինչ անում ենք մեր քաղաքը ավելի լավը դարձնելու համար, և օրակարգային առաջին և գլխավոր հարցերից մեկը երիտասարդների համար աշխատատեղեր ստեղծելն է։ Այս տարի մեր քաղաքը դարձավ Հայաստանի երիտասարդական մայրաքաղաք, և կյանքը ավելի ակտիվացավ։ Մենք ամեն կերպ փորձում ենք աջակցել և սատարել այն ուսանողներին, ովքեր աչքի են ընկնում բարձր առաջադիմությամբ, և առաջիկայում կփորձենք ներգրավել նոր ծրագրերում, որպեսզի դուք առավել կապվեք մեր սիրելի քաղաքին ու չմտածեք այն լքելու մասին։ Կարծում եմ, որ պետք է համախմբված լինենք և ամեն կերպ կարողանանք մեր ստացած գիտելիքները մեր երկրի համար ծառայեցնել։ Ձեզ մաղթում եմ ուսման մեջ նորանոր հաջողություններ, վերելքներ ու ձեռքբերումներ, և վստահեցնում, որ ձեր բոլոր լավ նախաձեռնությունները քաղաքապետարանի կողմից պետք է արժանանան դրական գնահատականների։ Ստեփան Ավարնի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյան։ Շարունակում ենք, աշխատանքային խորհրդակցություն է տեղի ունեցել Ստեփան Ավարնի քաղաքապետարանում, քննարկվել են օրակարգային մի շարք հարցեր կապված սպասվող միջոցառումների և սեփական եկամուտների հավաքագրման հետ։ Աշխատանքային խորհրդակցությունն այս անգամ անցկացնում էր Ստեփան Ավարնի քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղար Ռոստոմ Քոչարյանը, վերջինս նախ հետաքրքրվեց սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշներով, ֆինանսների և եկամուտների հաշվառման հավաքագրման, դուրքերի և վճարների գանձման բաժնի պետ Թամարա Ղարիբյանը տեղեկացրեց, որ իրավիճակը վերահսկելի է։ Քոչարյանը ևս գոհունակությամբ խոսեց տարվող աշխատանքների մասին, սակայն նշեց, որ իրավիճակը պետք է շարունակաբար վերահսկել, որպեսզի պլանից քաղաքը ետ չմնա։ Խորհրդակցության ընթացքում անդրադարձ կատարվեց նաև քաղաքում սպասվող մշակութային իրադարձություններին։ Ստեփան Ավարնի երիտասարդական պուրակում հուշարձան է տեղադրվելու։ Ստեփան Ավարնը 2015 թվականի Հայաստանի երիտասարդական մայրաքաղաք, հուշարձանը հենց սրա խորհրդանիշն է լինելու։ Գլխավոր մասնագետ ճարտարապետ Համլետ Բաղդասարյանը տեղեկացրեց, որ հուշարձանի կանգնեցման աշխատանքները ավարտական փուլում են։ Խոսվեց նաև երիտասարդական մայրաքաղաք ծրագրի շրջանակներում տեղի ունեցած միջոցառումների մասին, տեղեկատվական թերթիկ պատրաստելու նախաձեռնության մասին։ Ռոստոմ Քոչարյանի կարծիքով պետք է այնպես անել, որ թերթիկում ոչ միայն միջոցառումները արտացոլված լինեն, այլ նաև քաղաքի տեսարժան վայրերը։ Նրա կարծիքով սա ևս մեկ առիթ է քաղաքը ներկայացնելու։ Քաղաքապետի խորհրդական Մելանիա Ղազարյանը նշեց, որ պատրաստման փուլում անպայման հաշվի կառնեն նշվածը։ Քննարկվեցին նաև այլ հարցեր։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփան Ավան Նյուս։ Այլ թեմաներից ուժեղ կամ ու հետևանքները հաշվել են նաև Ստեփան Ավանում, կազմված արձանագրություն արդեն ուղարկվել է Լոռու մարզպետարան։ Քաղաքում էլ որոշները սեփական ուժերով, որոշներն էլ քաղաքապետարանի աջակցությամբ փորձում են վերանորոգել վնասված տանիքներն ու պատուհանները։ Իրավիճակի մասին տեսանյութում։ Քամին շատ ուժեղ էր, ես մենակ էի տանը, որոշեցի գնամ բարեկամիս տուն, հետո ընդեղ արդեն հարևանները զարգեցին, որ շուշեք է ջարդելա, արեպապ տատուհանը վերակցել, ես էլ եկա, տեսա ջարդված հարևան երեխեք եկան, շնորհակալ եմ, վրաս կարդոն կպցրեցին բան, որ այդ քամին ավելի բան չլիզանավես կեքը ճղճղել էր։ Ջուլիետա Հակոբյանը մեկն է այն մարդկանցից, ով նյութական վնասներ է կրել ուժեղ քամինների ժամանակ, քամին վնասներ է հասցրել ինչպես բազմաբնակարան շենքերին, այնպես էլ սեփական տներին։ Քաղաքում նաև ծառեր են տապալվել, իսկ ռուսական գերեզմանատանը հաստաբուն ծառերը ընկել են և վնասել հուշաքարերը։ Նախնական հաշվարկով վնասի չափը Ստեփան Ավանում կազմում է 25 միլիոն դրամ։ Վնասների չափը, եթե գլոբալ չէ, հա, փոքր, ասենք, մի շիֆեր, երկու շիֆեր, մենք դա կփորձենք մեր ուժերով վերացնենք, որովհետև
տրված հանձնարարականը այս պահին այդպես է։ Քաղաքաշինության հողօգտագործման արտակարգ իրավիճակների, տրանսպորտի եւ առևտրի բաժնի պետ Հրաթ Աբրահամյանի խոսքով, Քամու հետևանքների վերացման աշխատանքները քաղաքում արդեն սկսվել են։ Աբրահամյանը հիշեցնում է, որ բազմաբնական շենքերում ոչ միայն պետք է սպասեն քաղաքապետարանի աջակցությանը, այլև սեփական ներդրումն ունենան գործը գլուխ բերելու հարցում։ Ներկայումս քաղաքապետարանում փորձում են միջոցներ ներգրավել աջակցություն ցուցաբերելու համար։ Կա ցանկություն, հնարավորություններ ստեղծել, փնտրել հնարավորությունը, գտնել որևիցե միջոցներ, դա կլինի պետական աջակցություն, թե կլինի ծրագրային ներդրումներ, ինչ որ մի ձևով կարողանալ վերջին հաշվով մեր բոլոր բազմաբնակարան շենքերի տանիքները, առավ ես ինչու եմ նշում հենց անպայման տանիքները, որովհետև այս պահին ամենա վատ վիճակում գտնվում են տանիքները, որովհետև սա առաջի դեպքը չէր քամիների, մենք էլի ենք ունեցել ուժեղ քամիներ, որի հետևանքով խարխլված տանիքները կա անհրաժեշտություն վերանորոգելու։ Կառավարությունները խոստացել աջակցություն, որքան գումար կհատկացվի Ստեփանավանում հետևանքների վերացման համար, Հրաթ Աբրահամյանը դժվարացավ պատասխանել՝ գումար լինելուն պես կմեկնարկեն նորոգման աշխատանքները, իսկ մինչ այդ եղած ուժերով ու սուղ միջոցներով են կատարվում աշխատանքներ այն հատվածներում, որտեղ վնասներն առավել մեծ են։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփանավան Նյուս։ Մշակութային մեկ իրադարձության մասին նրբահյուստելերի հմայքը խորագրով ցուցահանդես է տեղի ունեցել Ստեփանավանի մշակույթի և ժամանցի կենտրոնում, մանրամասները տեսանյութում են։ Ստեփանավանի մշակույթի և ժամանցի կենտրոնը մարդաշատ է, ինքնուս ստեղծագործող Եվգենիա Մանուկյանը ստեփանավանցիներին է ներկայացրել իր անհատական ցուցահանդեսը։ Վերջինիս ստեղծագործություններում հիմնականում արտացոլված է ժողովրդական արվեստը։ Միջոցառումը կրում էր նրբահույս թելերի հմայքը խորագիրը։ Ցուցադրման ներկայացված աշխատանքները պատրաստվում են այսպես կոչված կանեփի թելից։ Ճիշտ ասած, ես սիրում եմ գեղեցկությունը, ամեն ինչում ջանում եմ տեսնել գեղեցկություն։ Դրա համար ես, երբ առաջին անգամ տեսա նմանատիպ աշխատանքները, հետաքրքրվեցի դրանցով և սկսեցի այս գործով զբաղվել։ Եվ ամեն անգամ ինչ-որ նոր բան եմ մտածում և ավելացնում, արդյունքում ստացվում է ինչ-որ նոր և յուրատիպ արվեստի գործ։ Ստեփանավանի մշակույթի և ժամանցի կենտրոնի տնօրեն Գարիկ Սուկյասյանը աշխատանքների հեղինակին շնորհակալագիր հանձնեց։ Միջոցառմանը ներկա էին նաև Ստեփանավանի և տարածաշրջանի հոգևոր հովիվ Ռամաբեգ Աղազարյանը, հյուրեր ինչպես Ստեփանավանից, այնպես էլ այլ համայնքներից։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփանավան Նյուս։ Տեղեկացնենք նաև, որ Ստեփանավանի նախադպրոցական ուսումնական հաստատություններում և դպրոցներում շարունակվում են միջոցառումները, առաջինում գովերգում են աշունը, երկրորդում ատառն ու այբուբենը, առանց մեկնաբանության։ Ես էլ Արտուրն եմ, լիտվացի, ու արի լավ չեմ խոսում, սակայն ատառը լավ եմ ճանաչում, եկել եմ, որ սովորեմ հայոց լեզուն լավ սրտեմ։ Ստեփանավանում տեղի ունեցած իրադարձությունների մասին տեղեկություններ կարող եք ստանալ նաև stepanavan.am քաղաքապետարանի պաշտոնական կայքերից, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք, ցտեսություն։